Բարև քո ժողովուրդ ջան։ Ձեզ մի հատ ֆենոմեն եմ ուզում ցույց տամ, շատ հետաքրքիր, որը ճիշտն ասեմ, բոլորս փշաքաղված ենք, որովհետև այստեղ մենք ենք մնացել անձրևը ու պատկերացրեք, այս sense պատահական մի հատ sense հետաքրքիր ֆենոմեն ենք տեսնում։ Պրոստա, ասենք, ոնց որ մայր Հայաստանի հուշարձանը ոնց որ շունչ ստացած, կյանք ստացած լինի, նայեք ժողովուրդ։ Այսի պրոստը բարիզ բունի մաստով խելագարվել կարելի է, նայեք։ Ամպերի մեջ, նայեք։ Չգիտեմ ձեր մոտ հավերը ոմա թե ոչ։ Ստե նայեք լա։ Հենց հիմա մայր Հայաստանի արձանի մոտ է ժողովուրդ։ Ստե նայեք։ Այսի այն նշանն է, որ հենց մերլեմ աստու զորությանը, որ մենք չպտի հանձնվենք։ Մենք հանձնվելու պրոստը իրավունք չունենք, նայեք ժողովուրդ։ Սա ուղիղ եթեր է, չնայած ես տեսանյութ եւ նկարել եմ տեղադրել, բայց պատկերացնում եք, ստե նայեք, խելագարվել կարելի է։ Ոնց որ հատուկ մի հատ լույս ընկածել է ժողովուրդ ջան ամպերի մեջ։ Ինքը բացվում, կորում, մթագնում, նորից գալիս է, բացվում, կորում, մթագնում, գալիս է։ Ես հասկանում եմ, որ կարա լույսերի ինչ-որ պրոժեկտորներից լինի, բայց այս տեսակի ամբողջ չեք պատկերացնում, ինչ հետաքրքիր է։ Ոնց որ կենթանի լիներ, ամեն ինչ կենթանի լինի, շարժվող ժողովուրդ։ Սա եթե ուզենանք նույնիսկ ֆիլմերում չենք տեսնի սենց բան։